Նա էս իրանք ինչ են թափում երկնքից։ Ուստրանով սաղանտարները բաժար են տալի։ Արցախի պաշտպանության բանակից ստացված տեղեկության համաձայն հոկտեմբերի 30-ի լույս 31-ի գիշերվա ընթացքում հակառակորդը բացի պաշտպանական բնակեցերից թիրախավորել է նաև խաղաղ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Թշնամական ուժերը կիրառել են նաև Ժնևյան կոնվենցիաներով արգելված և քիմիական զենքի տարրեր, մասնավորապես սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակ։ Այս մասին իր Facebook-յան էջում գրեց նաև պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը, նշելով, որ դա միջազգային մարդասիրական իրավունքի, սովորութային իրավունքի նորմերի ու սկզբունքների, Ժնևյան կոնվենցիաների, ինչպես նաև ՄԱԿ-ի համապատասխան կոնվենցիաներով ու փաստաթղթերով նախատեսված դրույթների կոպտագույն խախտում է։ Բացի հայկական ուժերին ու բնակչությանը վնասներ պատճառելու նպատակ հետապնդելուց, Ադրբեջանը նաև խնդիր ունի առաջացնել massայական անտարային հրդեհներ ու տվյալ տարածքում ստեղծել բնապահպանական աղետի իրական վտանգներ։ Արգելված զինատեսակի կիրառման նանդադարձավ նաև Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Մեջբերում Ադրբեջանն օգտագործում է ըստ այս պահի տվյալների ֆոսֆոր պարունակող զենք, որն ունի քիմիական զենքի տարրեր, եւ այդ զինատեսակը կիրառում է քաղաքացիական բնակավայրերի հարևանությամբ գտնվող անտառների նկատմամբ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հրատապ քննության արդյունքներով Արցախի մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք աշխատանքներով հաստատվել է ոչ միայն այս փաստը, այլ նաև պարզվել է, որ անտառներում թե ցերեկային, թե գիշերային ժամերին զինված արձակումներից պատասխանում են նաև խաղաղ բնակիչներ։ Այսինքն, զանգվածային ոչնչացման բնույթի այս զինատեսակը ներկայում ադրբեջանական զինվաճուժերի կողմից օգտագործվում է շրջակա միջավայրի ու նաև քաղաքացիական բնակիչների դեմ։ Դրա կիրառությունը նման պայմաններում միջազգային իրավունքի ակնհայտ արգելքների ներքո է։ Սպիտակ ֆոսֆորը ինքնաբռնկումից հետո կարող է առաջացնել մոտ 1300 աստիճան ցելսիուս ջերմաստիճան։ Բացի այդ, այժմ ժամանակ տեղի ունենում խիտ ծխարտադրություն եւ խեղտող ազդեցություն է ունենում մարդկանց եւ կենդանիների վրա, իսկ 0.5-100-ականի 0.15-100-ական գրամի դեպքում այն մահացու է մարդու համար։ Ֆոսֆորային զինամթերքը կարող է վնաս հասցնել ինչպես բաց տարածության մեջ գտնվող, այնպես էլ պատսպարված կենդանի ուժին, կարող է շարքի ցանել զինտեխնիկան ու սպառազինությունը։ Արտազատված ծուխը վնասում է մարդու շնչառական ու աղեստամոքսային համակարգը։ Բացի այդ, ֆոսֆորը ինքնին թունավոր նյութ է, դա կարող է հանգեցնել ոսկորների և ոսկրածուծի վնասմանը, ինչպես նաև հյուսվածքների մահվան։ Նման ռումբի պայթյունի գոտի ընկած անձը կարող է մահացու վնասվածքներ ստանալ, մասնավորապես խորը այրվածքներ։ Նույնիսկ բուժաշխատողը, որը ցուցաբերում է բժշկական օգնություն և սպասարկում ֆոսֆորից այրվածքներ ստացած անձին, պետք է վերապատրաստված լինի, այլապես կարող է վերքի բուժման ընթացքում ևս այրվածք ստանալ։ Կիրառման դեպքում հնարավորինս զերծ մնալ մարդու վրա դրա ընկնելուց, իսկ եթե հնարավոր չի խուսափել, այլ պաշտպանվել չհրկիզվող, չայրվող ամրաշինական կառույցներում և հնարավորինս հեռու մնալ ջրավար իրերից, առարկաներից, մեքենաներից, պայթուններից խուսափելու նպատակով։ Ծխից չխեղդվելու համար կիրառել կամ հակագազ, կամ թաց կտոր, որը որ պաշտպանի շնչուղիները խոցումից։ Ֆոսֆորային զինամթերքի մշակումը, արտադրությունը, փորձարկումը, արտահանումը, վաճառքը, կիրառումը վերահսկվում են մի շարք միջազգային պայմանագրերով ու համաձայնագրերով, որոնցից են 1949 թվականի Ժնևյան, ՄԱԿ-ի և 1980 թվականի Սովորական Զենքի կոնկրետ տեսակների կոնվենցիաները։ Ֆոսֆորային զինամթերքի կիրառության մեջ է մտել դեռևս առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ու անտեսելով նախորդ դարի արգելող փաստաթղթերը, որոշ երկրներ, այդ թվում հարևան Ադրբեջանը, մինչև օրս շարունակում է այն ձեռք բերել և օգտագործել։ Պետք է անտեսել բնապահպանական հսկայական վնասները, որոնք կարող են առաջանալ սպիտակ ֆոսֆորի կիրառումից, այսինքն massայական հրդեհներ, որոնք առաջացնելու են սպիտակ ֆոսֆորի կիրառման տեղանքում։ Ֆոսֆորային և այլ քիմիական բաղադրիչներ պարունակող զինատեսակների կիրառումը հատուկ է թուրքական մարտավարությանը։ Մասնավորապես հայտնի է, որ թուրքական զինվաճուժերը տարբեր ժամանակահատվածներում անտառների, դաշտերի և գյուղերի հրդեհումը օգտագործել են որպես ռազմավարություն։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանի կողմից պաշտպանության բանակի ստորաբաժանումների ու Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ արգելված զինամթերքի կիրառությունը ևս մեկ վկայությունն է, որ հարևան պետությունը իր բանակն ու վարձկան ահաբեկիչները մարտի դաշտում որևէ հաջողության հասնել չեն կարող։ Իզորու չեն մարտնչել հայ զինվորի հետ դեմ առ դեմ, ուստի Ադրբեջանը նենգաբար կիրառում է massայական ոչնչացման, արգելված կասետային հրթիռներ և արդեն ֆոսֆորային զինամթերք։ Զավեն Մաթևոսյան, Զինուժ։